Բուն TV եթերում գիտության մարդիկ հաղորդաշարն է եւ իմ հյուրն այսօր Տիգրան Զալինյանն է։ Տիգրան, շնորհակալություն հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիգրան, հիշում եք, երբ առաջին անգամ իմացաք գիտության մասին ու գիտությունը սկսեց ձեզ հետաքրքրել։ Եթե անկեղծ առանց չափազանցնելու, գիտության մասին իմացել եմ դեռևս նախադպրոցական տարիքում, տանը մի գիրք ունեինք, դեռևս սովետական շրջանում հայերեն թարգմանված գունազարդ, կոչվում է «Ինչից է ամեն ինչը»։ Մինչև հիմա այդ գիրքը ի դեպ իմ գրասեղանին դրված է։ Այդ գրքի մեջ այդպես գունավոր նկարներով ատոմային ռեակտորի մասին, գիտնականների, ատոմի կառուցվածք, այդպես գիտահանրամատչելի երեխաների համար գիտահանրամատչելի գիրք է, որը սկսվում է հին հունական փիլիսոփաներից մինչև ժամանակակից գիտություն եւ ամբողջ գիտության պատմությունն է։ Ի դեպ մերոնց պատմելով ես նույնիսկ ուզել եմ կարդալ սովորել, որ այդ գիրքը կարդամ։ Դպրոցից առաջ կարդալ եք սովորել, հա։ Շատ եմ ուզել, մինչև դպրոց գնալը արդեն տարեր իմացել եմ, որ հատուկ այդ գիրքը կարդամ, որովհետեւ ինձ շատ հետաքրքիր էր այդ նկարների կողքը ինչեր են գրված։ Եվ երևի հենց այդ տարիքից գիտությունը, ընդհանրապես այդ հարցը ինչից է ամեն ինչի ինձ հետաքրքրել է։ Հետո արդեն դպրոցում, երբ որ բնագիտական առարկաներ սկսեցինք անցնել, հարցերը բնության մասին, կյանքի մասին, ինչից է ամեն ինչը, ինչպես է աշխատում, շատ էին եւ տարբեր առարկաների շրջանակում ի վերջո ես հասկացա, որ ինձ հուզող, ինձ հետաքրքիր հարցերի պատասխանը ի վերջո հենց ֆիզիկայի մեջ է եւ այդպես ընտրեցի ֆիզիկոսի մասնագիտությունը ու այդպես այսինքն եթե հարցին կարճ պատասխանեմ գիտնական դառնալու նախնական որոշումը եղել է նախադպրոցական տարիքում։ Այսինքն երբ գնացիք ֆիզիկայի ֆակուլտետ, արդեն գնացել եք, որ այդ ուղղությամբ գիտնական դառնաք, հստակ ձեզ մոտ որոշված էր։ Այո, դպրոցում տարբեր առարկաներ շատ էի սիրում, լավ ստացվում էր նաև կենսաբանությունը, մաթեմատիկան, մասնավորապես երկրաչափությունը, բայց ֆիզիկոսի մասնագիտությունը ընտրեցի։ Ես ի սկզբանե ուզում էի հենց տեսաբան ֆիզիկոս դառնալ, բայց այսպես որ մի քիչ էլ կիրառական լինի, ընտրեցի կիսահաղորդիչների ֆիզիկայի մասնագիտությունը, բայց ի վերջո զբաղվում եմ հենց տեսական ֆիզիկայով, այսինքն կիսահաղորդիչների, կիսահաղորդչային սարքերի, նանոտեխնոլոգիաների ոլորտում, բայց կիսահաղորդիչների տեսությամբ եմ զբաղվում, այսինքն կարելի ասել իմ մանկության պատանեկության երազանքի հետևից եմ գնացել եւ զբաղվում եմ տեսական ֆիզիկայով։ Մինչև կգանք նրան, թե ինչ են կիսահաղորդիչները եւ ինչ է կիսահաղորդիչների ֆիզիկան, հիշում եք համալսարանում սովորելու ժամանակ գիտության հետազոտությունների հետ ձեր առաջին առնչությունը երբ եղավ։ Գիտության որպես հետազոտություն կարելի է ասել առաջին առնչությունը եղել է երրորդ կուրսում, երրորդ կուրսից սկսած, երբ որ սկսեցինք մասնագիտական առարկաներ անցնել, կիսահաղորդիչների ֆիզիկան մասնավորապես, իմ դասախոսը հետագայում նա դարձավ իմ բակալավրիատի ավարտական աշխատանքի ղեկավարը, մագիստրոսական թեզի ղեկավարը եւ ի վերջո տեխնացուական ատենախոսության ղեկավարը, ֆիզմատգիտությունների դոկտոր պրոֆեսոր Սլավիկ Մելքոնյանը։ Նրա դերը իմ կյանքում որպես գիտնական կայանալու շատ մեծ է եւ երրորդ կուրսում երբ որ նա սկսեց դասավանդել մեզ, այդ ժամանակ ես իրոք հասկացա, թե ինչ է իմ մասնագիտությունը, ինչ է գիտությունը եւ ինչպես պետք է խնդիր ձևակերպել, ինչպես մոտենալ խնդրին, խորանալ խնդրի մեջ մինչեւ հիմնարար մակարդակ եւ կարելի ասել հենց բակալավրի վերջին կուրսում եւ մագիստրատուրայի առաջին կուրսում սկսվեց իմ այսպես հետազոտական աշխատանքը։ Ես այդպես պատկերավոր ասած համարում եմ, որ հենց նա է իմ ձեռքից բռնած ինձ մցրել գիտության աշխարհ եւ ցույց տվել, բացատրել, թե ինչն է այստեղ կարեւոր։ Հիմա արդեն գանք կիսահաղորդիչներին, այդ ինչ էին կիսահաղորդիչները, որ ձեր հետաքրքրությունը շարժեցին, հաշվի առնելով, թե ֆիզիկան ու գիտությունը ձեզ ինչքան վաղ տարիքից էին սկսել հետաքրքրել։ Տեսեք, եթե այտենց պարզ, հա, հենց բարի ստուգաբանությունը, կես եւ հաղորդիչ, այսինքն նյութեր են, որոնք
որոնք որոշ պայմաններում իրենց դրսևորվում են որպես հաղորդիչներ, այսինքն իրենք հաղորդիչներ չեն շատ ցածր ջերմաստիճաններում, բայց ջերմաստիճանից կախված, լույսից կախված, արտաքին պայմաններից կախված դառնում են հաղորդիչ, այսինքն հոսանք են անցկացնում իրենց միջով եւ իրենց հաղորդականությունը, այսինքն ինչքան լավ են հոսանք անցկացնում, կախված է այդ պայմաններից եւ դրանց օգտագործումը եկավ փոխարինելու այսպես կոչված լամպային, հա, տեխնոլոգիաներին, երբ որ պետք էր ինչ-որ պայմանի դեպքում հոսանք անցնի, ինչ-որ պայմանի դեպքում ոչ։ Դա մեխանիկորեն ինչ-որ մեծ լամպերով, որոնք շատ մեծ էներգիա էին ծախսում, մեծ հզորություն էին պահանջում, եթե կհիշեք, նույնիսկ երևի այս հեռուստացույցները, հին տեխնիկաները, իրենք լամպային են։ Եվ եկավ փոխարինելու դրանց կիսահաղորդիչները, մասնավորապես տրանզիստորներ, դիոդներ, մենք արդեն ասում ենք պինդ մարմնային էլեկտրոնիկայի դարը, հա, 50-60-ականներից սկսած, եւ ներկայումս երևի չկա այդպիսի էլեկտրոնային սարք, որի մեջ չլինեն կիսահաղորդիչներ եւ կիսահաղորդիչների հիման վրա ստեղծված սարքեր։ Իդեպ ես տեսնում եմ, որ տաղավարը զարդարված է ինչ որ համակարգչի միկրոսխեմաներով եւ այս ամբողջը կիսահաղորդչային տեխնոլոգիաներ են։ Եվ առանց դրանց դժվար էր պատկերացնել, երբեմն եթե մանկության պատմությունը նայում ենք, եղել է քարի դար, հա, պղնձի դար եւ այլն, շատերը ունեն համոզում, որ հիմա կիսահաղորդիչների դարն է, որպես այդպես պատմական շրջափուլ։ Եվ որոշեցի զբաղվել դրանով, որ նաև ինքը կիրառական իմաստ ունի։ Ճիշտ է տեսություն, բայց ի վերջո այդ տեսությունը հետագայում դառնում է կիրառություն եւ օգտագործվում է մարդկանց կենցաղում, տեխնոլոգիայում, բժշկության մեջ ամենուր։ Եթե փորձենք այսպես ամփոփել, սրանք նյութեր են, որոնք իրենց յուրահատկությունների շնորհիվ հնարավորություն են տալիս, որ համապատասխան միջավայր եւ պայմաններ ապահովելով կարողանանք ապահովել, թե իրենք ինչքան լավ կհաղորդեն, հա, ինչքան շատ հաղորդիչ կլինեն եւ դա էլեկտրոնիկայում եւ ձեր թված մնացած ոլորտներում օգուտներ է տալիս։ Հիմա գալով ձեր նեղ ավելի հետաքրքրություններին, հենց ձեր հետազոտությունները մասնավորապես կիսահաղորդիչների ֆիզիկայում ինչին են վերաբերում։ Կարելի ասել երկու փուլի կարելի է բաժանել իմ նեղ մասնագիտացումը։ Առաջին փուլում երևի որի հետ կապված է թեման, որի հետ կապված էր իմ տեխնացուական ատենախոսությունը, վերաբերվում էր աղմուկներին, կիսահաղորդիչներում, այսպես պատահական պրոցեսներին, ֆլուկտուացիա են ասում, այսինքն երբ որ ինչ-որ մեծություն պատահական ձևով փոփոխվում է իր միջին արժեքից, մասնավորապես կիսահաղորդիչներում լիցքակիրների շարժունակության ֆլուկտուացիաներին էր վերաբերվում իմ թեման եւ այդ աղմուկներով էինք զբաղվում։ Իսկ եթե փորձենք դա մի քիչ անալոգներով ու ավելի հասկանալի բացատրել, որտեղ հիմա տեսեք ինչ է շարժունակությունը, հա, բառը երևի հայերենով ինչ որ մի քիչ պատկերացում տալիս է, ունենք լիցքակիր նյութի մեջ, ինքը շարժվում է։ Ինչքան արագ է շարժվում, դրանից է կախված հոսանքի ուժը, հա, ինչքան շատ հոսանք ունենք, ինչքան շատ են իրանք եւ ինչքան արագ են շարժվում։ Ինչ որ լիցք ունեցող մասնիկ է, որը շարժվում է, եթե ես շատ որը ունի լիցք, օրինակ էլեկտրոնը։ Եվ երբ որ մենք էլեկտրական դաշտ ենք կիրառում, նյութի վրա ինքը սկսում է շարժվել։ Ունի մի այսպես բնութագիր։ Տվյալ մեծությամբ դաշտ կիրառելիս ինչքան արագ է շարժվում։ Ուղղորդված շարժման մասին է խոսքը։ Դա կոչվում է շարժունակություն, որը նյութերի եւ սարքերի շատ կարեւոր պարամետր է։ Այսինքն ինչքան արագ է, ինչքան շարժունակությունը մեծ է, այնքան սարքը արագագործ է։ Այնքան միավոր ժամանակում շատ ֆունկցիաներ կարող է կատարել։ Հիմա ցանկացած մեծություն, մենք սովոր ենք, որ ինչ-որ մեծության արժեք ասում ենք ինչքան է, այսքան, բայց բնության մեջ այդպես չի, ցանկացած մեծություն ունի իր միջին արժեքը եւ իր միջին արժեքից պատահական շեղումները։ Պատահական բառը իզուր չի, որովհետև գուցե կարող ենք խորանալ եւ հասկանալ, թե ինչու է շեղվում, բայց այդ շեղման բնույթը վիճակագրական է, պատահական է։ Այդ որևէ մեծության իր միջին արժեքի շեղումներին ասում են աղմուկ։ Այսինքն այդ շարժունակությունը, որ այս արագությամբ պիտի լիներ, բայց պատահաբար այլ արագությամբ է, հա։ Այո, ինքը պատահաբար փոփոխվում է, այսպես եւ այդ աղմուկները շատ էական դեր ունեն, ինչպես նյութերի սարքերի աշխատանքի մեջ, այսինքն երբեմն դրանք խանգարող են, ահա, մենք ունենք էլեկտրոնային սարք, որի մեջ կան աղմուկներ եւ ազդանշանը պետք է մաքրել այդ աղմուկներից եւ երբեմն ճիշտ հակառակը այդ աղմուկների միջոցով մենք շատ ավելի շատ ինֆորմացիա ենք իմանում, այսինքն ուսումնասիրելով
այդ պատահական process-ները նյութերի եւ սարքերի մեջ հետազոտելով այդ պարամետրերը երբեմն մենք կարողանում ենք իմանալ ավելի շատ ինֆորմացիա նյութի սարքի մասին, քան այլ միջոցներով։ Այսինքն աղմուկների վերլուծությունը, կոչվում է աղմկային սպեկտրոսկոպիա, ինքը նաև նյութերի հետազոտման ու բնութագրման կարևոր գործիք է, մեթոդ է։ Այսինքն ինքը երկու խնդիր կա, նախ ազատվել աղմուկից, որ չխանգարի կամ հակառակը օգտագործել աղմուկը նյութի որոշ պարամետրեր, սարքի որոշ պարամետրեր չափելու համար։ Ենթադրում եմ, որ վիճակագրական մեթոդներ եք օգտագործում հասկանալու համար, թե ինչ սկզբունքով են այդ շեղումները առաջանում այդ ուսումնասիրությունների ժամանակ։ Այո, կարելի ասել, այստեղ մենք գործ ունենք եւ վիճակագրական ֆիզիկայի եւ մաթեմատիկայի համապատասխան բաժինների, այսպես միքս է ինքը, որը շատ կոմպլեքս գիտություն է։ Ասիկ որ դա առաջինն է, բա երկրորդ ուղղությունը։ Երկրորդ ուղղությունը արդեն վերաբերվում է գրաֆենին, խոսքը միաշերտ ածխածնի մասին է, եթե գիտեք, սովորական մատիտի մեջ, հա, ածուխը, որով գրում ենք, ինքը գրաֆիտ է կոչվում, դա ինչ է, ածխածնի շերտեր են իրար վրա, ածխածնի ատոմներից կազմված շերտեր են։ Եթե վերցնենք առանձին մեկ ատոմանի շերտը առանձնացնենք, դա արդեն կոչվում է գրաֆեն։ Որտեղ ինքը երաչափ բան չի հասնում, արդեն մեկ ատոմանի հաստությամբ շերտ է, մեղրախորսխի տեսք ունի իր կառուցվածքը եւ շատ հետաքրքիր նյութ է, ինքը կիսահաղորդիչ է, բայց որոշ հատկություններով շատ յուրահատուկ է, օրինակ հենց նույն շարժունակության հետ կապված շատ մեծ արժեք ունի, այնտեղ հոսանքի հաղորդման process-ը շատ ուրիշ յուրատեսակ ձևով է իրականանում եւ բազմաթիվ կիրառություններ ունի։ Գրաֆենի բացահայտումից հետո բազմաթիվ այլ երկչափ նյութեր են հիմա բացահայտվել, սինթեզվել եւ դրանք կիրառվում են արդեն էլեկտրոնիկայում, դեռ կան շատերը, որոնք նոր են ուսումնասիրվում դրանց հատկությունները եւ դրանց կիրառությունը ժամանակակից եւ ապագայի տեխնոլոգիաներում շատ մեծ նշանակություն ունի։ Եվ իհարկե, ինչպես ցանկացած ոլորտում, այստեղ նույնպես բազմաթիվ տեսական հարցեր կան, բաց, որոնք դեռ բարձրաբանման գիտական հետաքրքրություն են ներկայացնում, բարձրաբանման կարիք ունեն։ Պոտենցիալ հատկությունների մասին ենթադրում եմ այդ նյութերի։ Մեծ շարժունակությունը, մեծ էլեկտրահաղորդականությունը, մեծ ջերմահաղորդականությունը, իրենց կիրառությունը տարբեր process-ներում, այդ սարքերի հիման վրա ստեղծված միկրոէլեկտրոնային դետալները, հա, տրանզիստորներ եւ այլն, իրենք որակապես փոխում են սարքերի բնութագրերը։ Խոսքը արագագործության մասին է, քիչ հզորություններ ծախսելու մասին է եւ այլն։ Ունեն ամենաբազմատեսակ կիրառություններ եւ դրանց հետ կապված խնդիրներ ենք մասնավորապես գրաֆենի եւ այլ երկչափ նյութերի հատկություններն ենք ուսումնասիրում, հիմնականում տեսական ձևով, մեր խումբը տեսաբանների խումբ է։ Եվ դու փոխանցում եք էքսպերիմենտալներին, ասում եք։ Բայց ակտիվորեն իհարկե համագործակցում ենք փորձարարների հետ, մեր կենտրոնում էլ կան բազմաթիվ արդեն գիտաշխատողներ եւ լաբորատորիաներ, խմբեր, որոնք զբաղվում են փորձով եւ հենց տեղում արդեն հնարավորություն ունենք համագործակցելու փորձարարների հետ։ Նշեցիք, որ զուգահեռ նաև դասավանդում եք ու գիտեմ, որ ոչ միայն դասավանդում եք, այլ նաև կրթական ծրագրերի մշակման բարելավման աշխատանքներին եք մասնակցում։ Երևի ձեր կրթական դասավանդման նաև գործունեությունից խոսենք։ Եթե այդպես պատմական զարգացումը, երկար տարիներ նաև դասավանդել եմ Քվանտ վարժարանում, այսինքն բախտ եմ ունեցել շփվել ավելի երիտասարդ սերնդի հետ եւ դա նաև գաղափարական հիմք ուներ։ Հիմա միայն համալսարանում եմ դասախոսում եւ մասնակցում եմ մասնավորապես մեր ամբիոնի մագիստրոսական ծրագրի բարելավման աշխատանքների շուրջ ձևավորված այսպես աշխատանքային խմբում եմ ներգրավված եւ մենք փորձում ենք թարմացնել, արդիականացնել մեր կրթական ծրագրերը։ Այս ոլորտում աշխատանքը շատ է, որտեվ երևի գաղտնիք չի, որ աշխարհը շատ արագ տեմպով է զարգանում։ Մենք բոլորս ականատես ենք տեխնոլոգիաների, IT ոլորտի, արհեստական բանականության եւ այլն ուղղակի էքսպոնենցիալ աճ գոյություն ունի եւ այդ ամենը
ուզենք թե չուզենք ինքան անդրադառնում է կրթության վրա, կրթության ձևի, կրթության մեխանիզմների վրա եւ պետք է հաշվի առնել եւ պետք է ծրագրերը, առարկաները, դասավանդման ձևը այդ ամեն ինչը համապատասխանեցնել ժամանակի շնչին։ Սա շատ կարևոր գործ է, շատ անելու բան կա այստեղ, հիմնական երիտասարդներ են ներգրավված, բայց չգիտեմ, մենք փորձում ենք աշխարհից հետ չմնալ, ինչքան կհաջողվի ժամանակը ցույց կտա։ Իսկ որ համեմատում եք դասավանդումը համալսարանում մինչև 2021-ը ու 21-ից հետո, որովհետև կարծեմ 21-ին էր, որ արհեստական բանականության լեզվական մոդելների բումը եղավ, ինչ-որ կտրուկ փոփոխություններ նկատում եք, որ ձեզ ստիպել է դասավանդման մեթոդաբանության մեջ ինչ-որ բաներ փոխել ուսանողների հետ շփվելու, ուսանողների աշխատանքները ստուգելու մասով։ Իհարկե, եւ տեսեք, ինքը ունի շատ դրական կողմեր եւ բացասական կողմեր, այսինքն որ նաեւ որպես գիտնական մենք պարտավոր ենք օբյեկտիվ նայել ամեն ինչին, բոլոր կողմերից հնարավորինս քննարկել հարցը։ Բացասական կողմերը այն է, որ շատ ուսանողներ հույսը դնելով այսպես արհեստական բանականության վրա, ChatGPT եւ այլ լեզվական մոդելների վրա հրաժարվում են կամ խուսափում են ինքնուրույն աշխատանքից, այսինքն որևէ թեմայով ինչ-որ հետազոտություն անելու համար կամ ինչ-որ բան գրելու համար շատ հեշտ է ուղղակի կարճ հարցում ես անում, ինքը հետազոտություն է անում, տեքստ է բերում, հղումներ է տալիս եւ այլն, դա մի կողմից վատ է, որովհետեւ ինքնուրույն աշխատելու, ինքնուրույն պրպտելու այդ մղումը, կարիքը ուղղակի թուլացնում է ուսանողների մեջ։ Երբեմն լինում է ինչ որ պիտի ինքնուրույն աշխատանք բերում են ակնհայտ, նույնիսկ պետք չի ստուգել, նույնիսկ թղթի վրա տված տարբերակով տեսնում ես, որ սա ChatGPT-ն է գրել։ Երբեմն նույնիսկ զլանում են ստուգել այդ բանաձևերը փոխվել է, կոնվերտ եղել է Word-ի բանաձևի, թե չէ, ինչ որ ChatGPT-ի գրած տեսքով վերում են եւ որ հարցնում ես, սա ինչ է, հա, չէ, ինքնուրույն եմ գրել, որ ասես լավ էլի բացատրում ես, որ չէ հաստատ ինքնուրույն չես գրել, այդ ժամանակ հա դա մի քիչ ChatGPT-ն օգնել է, բայց պարզ է։ Մյուս կողմից ինքը գործիք է վերջո։ Տեսեք, ես շատ հաճախ համեմատում եմ հաշվիչի հետ, կալկուլյատորի հետ, հա։ Ժամանակին մարդիկ տարիներ էին ծախսում ինչ-որ բարձ թվային հաշվարկ անելու համար, եթե վերածննդի շրջան, հետագայում Գալիլեի ժամանակներ, Նյուտոնի ժամանակներ, ամիսների, տարիների գործ էր ինչ-որ բան հաշվելը։ Հետո, չգիտեմ, եղավ հաշվիչը եւ եթե, չգիտեմ, 6-անիշ, 7-անիշ երկու թիվ պետք է բազմապատկել իրար, դա քանի վայրկյան է տևում։ Նույնը հիմա է, ցանկացած տեխնոլոգիա ունի իր բացասական ու դրական կողմերը։ Հիմա էլ ես ինքս օգտագործում եմ դա առանց թաքցնելու։ Ինչու՞, որովհետև շատ հաճախ ինչ որ ինֆորմացիա գտնելու, ինչ որ մի բան ճշտելու կամ նույնիսկ հղում գտնելու համար շատ էֆեկտիվ գործիք է փնտրելու համար, արագ ինֆորմացիա ստանալու համար։ Իհարկե անպայման հետո դա պետք է ստուգել, անպայման հղումների հետևից պետք է գնալ եւ այլն, բայց առանց դրա հնարավոր չի։ Եւ առանց դրա հնարավոր չի նաեւ պատկերացնել ապագայի կրթությունը։ Փոփոխություններ կան, եթե 21-ի հետ համեմատեմ 21-ին ոչ, հիմա է երևի 24-ից հետո է, որ արդեն բոլորը տեղյակ են դրանից եւ օգտագործում են, եւ դա շատ արագ աճում է, եւ մենք էլ ուզենք թե չուզենք, դա կա, պետք է հաշվի նստենք այդ փաստի հետ եւ օգտագործենք, ինչու ոչ։ Գործիք է, որը կա, ինչու չօգտագործել, սա է։ Քանի որ անասնիվ մեթոդներ փնտրողները միշտ կգտնեն, անասնիվ մեթոդներ աշխատանքը իրենց, հա, որ ուրիշը անի, իրենք ասեն իրենց աշխատանքն է, երևի ավելի խելամիտ է սովորեցնել գրագետ եւ խելացի օգտվել այդ գործիքներից եւ գիտելիք ստանալու համար օգտագործել, որովհետեւ ում որ դա պետք է, ավելի շատ օգտակար կլինի երևի, որովհետեւ ես էլ եմ օգտագործում ու լրիվ ձեր ասածների հետ համաձայն եմ։ Այո, իհարկե, իհարկե։ Հիշատակեցիք, որ նաեւ դասավանդել եք քվանտում որպես ուսուցիչ, երբ որ համեմատում եք աշակերտներին դասավանդել եւ հետո ուսանողներին դասավանդել, ենթադրում եմ տարբեր բաներ են։ Ոնց է եղել այդ փոփոխությունը եւ ինչ զգացողություն էր ձեզ մոտ, երբ որ դուք գնում էիք աշակերտներին դասավանդելու, ու ինչ զգացողություն է արդեն ուսանողներին դասավանդելու։ Շատ տարբեր է։ Ես բախտ եմ ունեցել նաեւ
դասավանդել նույն աշակերտներին ոչ միայն դպրոցում, այլ նաև համալսարանում եւ այդ ամենը այդ process-ը, երբ որ դու տեսնում ես, որ քո աչքի առաջ աշակերտները մեծանում են, հասունանում, հետո գալիս բուխ, դառնում ուսանող եւ դու մասնակիցն ես, ուղղակի բախտավորություն է։ Իհարկե շատ տարբեր է։ Մենք եթե մի քիչ գլոբալ հարցին նայենք, մեր կրթական համակարգում խնդիրները իհարկե բազմաթիվ են եւ ասեմ հետեւյալը, մեր բարձրագույն կրթությունը չի կարողանում դեռ ապահովել իրականացնել լուծել այն խնդիրները, որ կա բարձրագույն կրթության առջև։ Ինչու՞, որտեվ եթե դպրոցի հետ համեմատենք, մեր աշակերտները, մեր սերունդը, ընդհանրապես մեր պատանիները ֆանտաստիկ երեխաներ շատ են։ Հզոր պոտենցիալով, հզոր մտքով, ցավոք սրտի նրանցից շատերը այսպես շատ ավելի բարձրորակ կրթություն ստանալու համար գնում են արտասահման, հետագայում իրենց կարիերան այնտեղ են կայանում նաև որպես գիտնական եւ մեր բուհերը ունեն խնդիր մեր լավ աշակերտներին, որոնք բազմաթիվ են տոկոսային առումով, իրոք առանց չափազանցնելու շատ ունենք ֆանտաստիկ լավ երեխաներ, իրենց համար, իրենց մակարդակին հավասար, իրենց մակարդակին արժանի բարձրագույն կրթություն ապահովելու խնդիր կա։ Եվ այդ բանը, որ ես տեսնում եմ, որ այն երեխեքը, որոնք դպրոցում շատ խոստումնալից էին, բայց բուհում իրենք այնքան էլ չեն կարողանում իրենց այդ պոտենցիալը դրսևորել, դա է մի քիչ ցավացնում։ Ես դա կուզեի, որ չլիներ, այսինքն այս զգայական մակարդակով ես զգում եմ, որ իրենք ավելիին են արժանի եւ ինքս անձնապես կուզեմ ամեն ինչ անել, փորձում եմ ամեն ինչ անել, որ այդ երեխաներին, որոնց տեսել եմ փոքր ժամանակ, տեսել եմ իրենց պոտենցիալը, բուհում կարողանանք ապահովել դաշտ, որ այդ պոտենցիալը դրսևորվի, իրենք կայանան որպես մասնագետ։ Այս պատմական աճի իրենց հասնի իր նպատակակետին։ Տիգրան, Հայաստանում ես շատ քիչ եմ հանդիպել գիտնականների, որոնք նվիրված են կամ մտածում են գիտության հանրայնացման մասին, այսինքն հանրամատչելի պատմելու գիտության մասին լայն հանրությանը, եւ ես գիտեմ, որ դուք նախաձեռնություն ունեք, բանական նախաձեռնությունը, որի շրջանակում որակյալ գիտահանրամատչելի բովանդակություն եք այլ լեզուներից թարգմանում հայերեն եւ վիդեո ֆորմատով հասանելի դարձնում մարդկանց։ Կուզեմ խոսենք այն մասին, թե ոնց եկաք այդ մտքին, որ դա կարևոր գործ է, անհրաժեշտ գործ է ու ինչպես սկսեցիք ու այս պահին ինչ փուլում եք, ինչ եք անում։ Եթե էլի պատմական զարգացումը, ինքս դեռ դպրոցական տարիքից շատ հետաքրքրված էի գիտահանրամատչելի գրքերով, հոլովակներով, դպրոցում ժամանակ YouTube այսպես չկար։ Ինքս գիտահանրամատչելի գրքեր կարդալով, հա, իմ սիրելի գիտնականների հանրամատչելի գրքերը, հոդվածները եւ այլն, իմ որպես գիտնական կայանալու, ձևավորվելու իմ աշխարհայացքի վրա դա շատ է ազդել գիտահանրամատչելի բովանդակություն ընդհանրապես տարբեր ֆորմատներով։ Եվ իհարկե արդեն մեդիա ոլորտի զարգացմանը զուգահեռ YouTube-ով հետևում էի տարբեր ալիքների եւ ինձ մոտ միշտ հարցեր առաջանում, իսկ հայալեզու ինչու չկա կամ շատ քիչ է, այսինքն հայալեզու նման բովանդակությամբ նյութեր շատ քիչ էին, միշտ ցանկություն կար ինչ-որ բան ստեղծել, ինչ-որ բան անել։ Եվ երբ որ երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը հայտարարություն տարածեց, որով գիտության հանրայնացման մրցույթ հայտարարեցին, ես մտածեցի, որ հիանալի առիթ է ուղղակի ինչ-որ օգտագործել։ Եվ եկածի ծրագրի շրջանակներում մենք սկսեցինք գիտահանրամատչելի բովանդակությամբ հոլովակների թարգմանություն, հնչյունավորում եւ տարածում այս նախագիծը։ Հիմնականում թարգմանում ենք Veritasium աշխարհահռչակ YouTube-յան ալիք կա իրենց հոլովակները, որ հիմնականում ֆիզիկա, մաթեմատիկական կողմնորոշմամբ է, բայց այլ մասնագիտությունների հետ կապված նաև հաղորդաշարեր, այդպես հոլովակներ ունեն, դրանք ենք թարգմանում, հայերեն հնչյունավորում, չգիտեմ ինչքանով է ստացվում, ես եմ հնչյունավորում, տարածում ենք եւ այսպես իհարկե շատ կուզեի, որ տեսանելիությունը, տարածվածությունը շատ ավելի մեծ լիներ, բայց արդեն բազմաթիվ դրական արձագանքներ կան,
Շատերը նույնիսկ դպրոցականներ եւ այլն ողջևորված պատմում են, որ տեսել են, հետևել են եւ դա ուրախացնող է, որ ինչ որ մեկի մոտ ինչ որ հետաքրքրություն է առաջացնում։ Շատ կարեւոր բան է, որ հատկապես պատանների մոտ ինչ որ մի պահի լինի կայծը։ Հասկանում եք, եթե դու միայն զբաղվում ես գիտությամբ եւ քո լաբորատորիայում, այսպես քո սարքերի կամ համակարգչի մեջ խորացած զբաղվում ես դրանով եւ նույնիսկ եթե ֆանտաստիկ լավ արդյունքներ ունես, դա ինչպես պիտի հաջորդ սերնդի մեջ կայծ առաջացնի։ Հաջորդ սերնդի մեջ կայծ առաջացնելու համար պետք է իրենց հասանելի լեզվով այդ ամեն ինչը ներկայացնել։ Այդ առումով գիտության հանրայնացումը իմ կարծիքով շատ կարևոր գործ է ինչպես ոլորտի զարգացման համար, այնպես էլ ընդհանրապես հասարակության զարգացման համար։ Ես կարծում եմ, որ գիտությունից տեղյակ, ընդհանրապես գիտության կրթության հանդեպ հետաքրքրություն ունեցող հասարակությունը շատ ավելի որակապես այլ մակարդակի վրա կլինի եւ ընդհանրապես մեր երկրի, մեր պետության զարգացման ուղին էլ այլ ձև կլինի, եթե մարդիկ գիտության առնչվեն, իմանան ինչ է դա, այդ ոլորտի ձեռքբերումներից տեղյակ լինեն եւ ինչու՞ չէ ցանկանան զբաղվել դրանով։ Նպատակները բազմաթիվ են, բայց հենց այդպես կարելի է կարճ ասել։ Գիտության հանրայնացումն է մեր նպատակը։ Եվ իդեպ մեր կարգախոսն է շարունակեք տալ հարցեր, այդպես ամեն հարմար առիթով, ամեն հոլովակի մեջ նույնիսկ մենք դա գրում ենք։ Իմ կարծիքով մարդու զարգացման նաև ոչ միայն գիտությամբ զբաղվելու, այլ ընդհանրապես զարգանալու մեջ շատ կարևոր է այն, որ մարդ հարցեր տա, չդադարի հարցեր տալ, որովհետև երեխաները սիրում են հարցեր տալ, անդադ հարցեր են տալիս, ցավոք սրտի ինչ որ պահից սկսած դադարում են։ Եվ իմ կարծիքով գիտնական որպես կայանալու գործում շատ կարևոր է այն, որ այդ երեխայական հարց տալու մղումը չմարի։ Եթե մարդ շարունակում է հարցեր տալ, անպայման շարունակի փնտրել պատասխաններ, իսկ այդ պատասխանների փնտրտուքը մարդուն անպայման կկրթի, կզարգացնի, նաև գիտնական կդարձնի կամ ընդհանրապես ուղղակի որպես մարդ կդարձնի զարգացած մարդ։ Իսկ զարգացած բարկանցով հասարակությունը անպայման կրկնեմ որակապես այլ մակարդակի վրա կլինի։ Նկատել եմ, որ մետրոյով երթևեկել շատ եք սիրում, ինչն է պատճառը։ Պատճառը պարզ է, խցանումներ, ժամանակ եւ մի կարևոր պատճառ է մետրոյով ես ունեմ հնարավորություն գիրք կարդալու։ Այ հենց դրա համար էլ հարցնում էի, էլի նկատել եմ, որ տարբեր այդպես գրքերի մասին հաճախ եք խոսում, ինչ ժանրի գրականություն եք ամենից շատ սիրում, ինչն եք ամենից շատ կարդում։ Եթե այդպես պատմական էլի պատմական։ Հա, իմ սկզբնական սիրահարվածությունը կարելի ասել եղել են ռուս դասականները, Տոլստոյ, Դոստոևսկի, բայց հիմա արտասահմանյան գրականություն եմ շատ կարդում, երևի էկզիստենցիալիզմ, աբսուրդիզմ։ Ես զգացել էի, որ դուք այս գրքերն եք հավանելու, դրա համար այդ հարցը տվեցի, որտեղ մոտ ճաշակներ ունենք ոնց որ գրականության առումով։ Ես անձնական խորհրդատու ունեմ։ Ով է։ Կինս մասնագիտությամբ գեղարվեստական թարգմանչուհի է, ինքը գրքեր է թարգմանում հայերեն եւ այսպես ընդհանուր գրականությունի շատ տեղեկացված է եւ ինքը ինձ այսպես խորհուրդներ է տալիս նաեւ ինչ գրքեր կարդալ, ճանաչելով ինձ ինչը կհավանեմ, ինչը չէ, որտեղ արտասահմանյան գրականություն ժամանակին տեղյակ չէի, այսպես, բայց վերջին մի քանի տարիներին ակտիվ կարդում եմ եւ արդեն չեմ պատկերացնում օրը առանց ընթերցանության թեկուզ 5 րոպե, 10 րոպե պետք է կարդամ։ Երևի փորձենք եւ ռուս դասականներից եւ ձեր ասած աբսուրդի էկզիստենցիալ գրականության ուղղության ներկայացուցիչներից մի քանի հեղինակների կամ գուցե գործեր առանձնացնել, որոնք մեծ լսողներին խորհուրդ կտակ ընթերցել։ Անպայման Դոստոևսկու վեպերը, բոլոր անխտիր, Կարամազով եղբայրները, իհարկե Ոճիր եւ պատիժը, Տոլստոյը պետք կարդալ ռուս դասականներից, ճիշտն ասած, եթե անկեղծ Տոլստոյի ավելի շուտ կրոնափիլիսոփայական աշխատանքները հոդվածներն են ինձ շատ տպավորել, դրանք այնքան էլ խորհուրդ չեմ տա կարդալ,
հատկապես մինչև 30 է, երևի 30-ից հետո։ Դոստոևսկի կարդալուց հետո երևի։ Հա, բայց չգիտեմ, օրինակ ես շատ տպավորված եմ Աննա Կարենինով եւ Հարությունը վեպով Տոլստոյի, դրանք էլ խորհուրդ կտամ կարդալ։ Վերջին շրջանում, եթե փորձեմ հիշել ինչեր եմ կարդացել, հիմա կարդում եմ Ջոն Ստայնբեք, Սարտրի պիեսներն էի կարդում, դա խորհուրդ չեմ տա մետրոյի մեջ կարդալ։ Դրանից առաջ Կամյուի Օտարը, այ դա շատ է դուրս եկել, Կաֆկա իհարկե անպայման, եւ ժամանակակից գրողներից անպայման խորհուրդ կտամ կարդալ Կազուո Իշիգուրո, ճապոնական արմատներով բրիտանացի գրող է, Նոբելյան մրցանակակիր, իր գրքերից մի քանիսը նույնիսկ ինձ թարգմանել է եւ ուրիշ գործեր էլ կան թարգմանություններ։ Վերջին գիրքը Գլարան եւ Արևը հենց արհեստական բանականության հետ է կապված, ապագայի եւ մարդկային հոգեբանության, մարդ արհեստական բանականություն, այդ շփումների, խնդիրների, լուծումների մասին հիանալի ուղղակի գիրք է, շատ բարի, մի քիչ տխուր եւ մտածելու շատ առիթներ տվող գիրք է։ Եթե այս ցանկից հիմա մեկը առանձնացնեմ, Գլարան եւ Արևը, Կազուո Իշիգուրոյի։ Եվ դուք ոչ միայն ընթերցել եք սիրում, այլ նաև ինքներդ ստեղծագործում եք։ Գիտեմ, որ բավականին երկար ժամանակ բանաստեղծություններ, նաև պատմվածքներ եք գրում, որոնք դեռևս շատ չեք հանրայնացնում, միայն փոքր կտորներ։ Ինչպես սկսեցիք ստեղծագործել, ինչն էր ձեր ոգեշնչման աղբյուրը եւ ինչ թեմատիկայով եք հիմնականում գրում։ Եվ դպրոցական տարիքում 10-րդ դասարանում 8-9 այդ տարիքում սկսեցի գրել, այսպես փորձեր բանաստեղծությունների, հետո ինչ-որ շրջան չէի գրում, միշտ գրել եմ օրագրեր, այսպես ինչ-որ փոքրիկ պատմվածքներ, բանաստեղծություններ, բայց իմ համար, այսպես, հա, եթե հայերեն, չգիտեմ այդ խոսքը, հոգու համար, չէի հանրայնացնում, առավելագույնը ամենամտերիմ մարդկանց հետ էի կիսվում, շատ գործեր նույնիսկ չեմ պահպանել, այսպես բարեբախտաբար որոշին գործեր ընկերս էր պահել, ինքը չգիտեմ ոնց ստացվել էր, հետո ինչ-որ պահ չէի գրում, դե վերջո գիտություն մի քիչ դժվար էր, հա, այսպես գիտականը եւ այդ էմոցիոնալ արվեստը իրար հետ համադրել, բայց միշտ ներքին մղում է եղել է եւ ահագին երկար ժամանակ վերսկսել եմ այսպես գրելը, սկզբնական շրջանում կարելի ասել միայն բանաստեղծություններ, պոեմներ, այդ չափածո ժանրի մեջ էի գրում, բայց էլի չէի հանրայնացնում, բայց փորձեցի նաև արձակ, դեռ էլի չեմ հանրայնացրել, բայց շատ է դուր գալիս արձակ գրելը։ Մտքեր ունեք հանրայնացնելու։ Ցանկություն այո կա, իմ կարծիքով երբ որ զգամ, որ արդեն պատրաստ եմ եւ ես եւ իմ աշխատանքները պատրաստ են հանրայնացնելու, անպայման կհանրայնացնեմ։ Իսկ ինչի մասին եք գրում, ձեզ շրջապատող իրականության, ինչ-որ абստրակտ թեմաների, երևակայական պատմություններ։ Օրինակ արձակի մեջ ինձ մոգական ռեալիզմն է շատ դուր գալիս, իդեպ 100 տարվա մենությունը գիրքը շատ էր տպավորել եւ այդ մոգական ռեալիզմի ժանրը ինձ դուր է գալի, որտեղ եւ էգզիստենցիալ հարցերը կարելի է ներառել եւ առօրյա հարցերը միքս անել ինչ-որ հետաքրքիր ձևով։ Ինչի մասին եմ գրում, չգիտեմ, ընդհանրապես մարդիկ ինչի մասին են գրում, ինչ զգում են, իսկ ինչ են զգում կյանքը թեկուզ առօրյան, գաղափարները եւ այլն, չեմ կարող ասել։ Դե սպասենք, որ մի օր արդեն գրքի տեսքով լինի, որ ընթերցենք, ծանոթանանք։ Ոյ, հուսով եմ, հիմա հանրայնացնում եմ երգերի տեսքով, այսպես։ Այդ ո՞նց եկավ այդ գաղափարը, որ ձեր բանաստեղծությունները ուզում եք երգի վերածել եւ դրա համար օգտագործել այն մեր, որ խոսում ենք արհեստական բանականության գործիքները լավ բաներ են անում, այդ արհեստական բանականության գործիքներով ձեր բանաստեղծությունները երգերի վերածել։ YouTube-ում պատահաբար ես հանդիպեցի մի երգ, որը Եսենինի բանաստեղծությունների հիման վրա էր, այդպես ալիք կար YouTube-յան, 1, 2, 3, առաջին երգից նույնիսկ ես չհասկացա, որ իրական երգից չի։ Հետո կարդացի, հասկացա, որ սա արհեստական բանականությամբ գեներացված երգ է, Եսենինի բանաստեղծությունները։ Հետո բացահայտեցի, որ մի մեծ աշխարհ կա։ Ու մտածեցի, իսկ ինչու ոչ։ Փորձեցի մի երգ, այսպես, այն ժամանակ հայերենով լավ չէր ստացվում, ռուսերեն ինչ-որ բան գրեցի, առաջին երգը ռուսերենով եղավ,
Հետո դե շատ վաղուց իմ երեխաներին քննացնելուց տղաներիս, երբ որ գրկում էի գալիս, հա, այսպես օրորում էի, դե ինքնաբերաբար օրորոցային էի հորինում եւ տենց առաջին միտքը նաեւ այդ ռուսերեն, անգլերեն ինչ-որ երգեր փորձելուց հետո, որ հայերեն երգ կարող է լիներ, ինչ երգ, այն երգը, որը ես երգում էի մեծ տղայիս փոքր ժամանակ քննացնելիս եւ փոքր տղայիս հիմա օրորոցային երգեր։ Փորձեցի հենց այն մեղեդիով, որով ես երգում էի, իհարկե շատ անտավանդ եմ երգելու առումով, բացարձակ չեմ կարող երգել, բայց տենց տանը կարող եմ։ Ձեզ թույլ տալ։ Այդ նույն մեղեդիով, նույն բառերով փորձեցի գեներացնել երգ, ոնց որ ստացվեց, ու հետո մտածեցի, որ գուցե բանաստեղծություններն էլ, հա, ինչու ոչ օգտագործել այս գործիքը, որ ես ինքս այդ բանաստեղծությունները գրելու ընթացքում ինչ-որ մեղեդի եղել է մտքում, բայց երգել չգիտեմ, գուցե փորձեմ արհեստական բանականությանը համոզել, որ ինքը իմ ուզած ձևով երգի։ Ես չգիտեմ ինչքանով է ստացվում, մի քանի բանաստեղծություններ փորձել եմ երգ դարձնել։ Ես օրորոցայիններն եմ շատ հավանել, լսել եմ, շատ այսպես անկեղծ գործեր էին։ Շնորհակալ եմ արձագանքի համար, հաճելի է դա լսել։ Եվ այսօր խոստացել եք, որ բանաստեղծություններից մեկը կկարդաք մեզ համար։ Լավ, ես ինձ հետ բերել եմ ինչ-որ բաներ, փորձեմ երգերից մեկը, որ իդեպ ինձ էլ է շատ դուր գալիս, որպես երգ, փոքրիկ բանաստեղծություն է, եթե վերադառնանք էկզիստենցիալիզմին, վերնագիր չունի, բայց երևի տենց մահից հետո կարելի է իրեն անվանել, որտեղ փորձել եմ կյանք, մահ եւ այդ թեմաների շուրջ իմ մտքերը, էմոցիաները հնարավորինս կարճ, պարփակ ձևով ներկայացնել։ Կարդամ։ Իհարկե, խնդրեմ։ Մահից հետո ուր կլինեմ, ինչ կլինեմ։ Մահից հետո ես կլինեմ, թե չեմ լինի։ Ոնց չկայի մինչ ծնվելս։ Մինչ ծնվելս միայն կայի իմ հորն ու մոր երազանքում։ Մինչ ծնվելս ինձ սիրել են ծնողներս։ Մահից հետո թող ինձ հիշեն, թող ինձ սիրեն, գոնե միայն, որ դիներս մահից հետո թող ինձ հիշեն, թող ինձ սիրեն, գոնե միայն, որ մինչ ծնվելս միայն կայի իմ հորն ու մոր երազանքում։ Մինչ ծնվելս ինձ սիրել են ծնողներս։ Մահից հետո թող ինձ հիշեն, թող ինձ սիրեն, գոնե միայն որդիներս։ Շնորհակալ եմ շատ, Տիգրան, անկեղծ զրույցի ու ընթերցելու համար։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ Բուն TV-ի եթերում գիտության մարդիկ հաղորդաշարներ եւ իմ հյուրն այսօր Տիգրան Զալինյանն էր։